Արդեն երկրորդ դեպքն է, երբ շտապօգնության մեկնած բժիշկները իրենց մասնագիտական պարտականություններն իրականացնելիս հայտնվում են բարդ իրավիճակում։ Երկու եղբայրները դանակով սպառնացել էին ազատությունից ապօրինի զրկել շտապօգնության աշխատակիցներին։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի, Երևան քաղաքի քնչական վարչության Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժնում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում իրականացված քննությամբ պարզվեց, որ նշված հասցեի բնակիչ երկու եղբայրները դեպքի օրը գտնվել են ալկոհոլի ազդեցության տակ։ 2024 թվականի հունվարի 16-ին շտապօգնության աշխատակիցները ԵՊ-ն հաղորդում է ներկայացրել այն մասին, որ նույն օրը ժամը 03:30-ի սահմաններում կանչով մեկնել էին Երևան քաղաքի Գուրգեն Մահարի 127/1 շենքի բնակարաններից մեկ, որտեղ հիվանդի երկու տղաները դանակի սպառնալիքով և հայհոյանքներով հարձակվել են շտապօգնության խմբի վրա, սպառնալով, որ կսպանեն, կմորթեն։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի, Երևան քաղաքի քնչական վարչության Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 194-րդ հոդվածի առաջին մասով և Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 192-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին և 5-րդ կետի հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Քննությամբ պարզվել է, որ եղբայրների մայրը տարապում է հիվանդությամբ, որն իր բնույթով կես կամ մեկ ժամվա ընթացքում կարող է առաջացնել ինքնազգացողության վատթարացում։ Եղբայրները շտապօգնություն էին կանչել, բժիշկները համապատասխան բուժօգնությունը ցուցաբերելուց հետո հեռացել էին։ 40 րոպե անց կնոջ վիճակը կրկին վատացել էր և եղբայրները երկրորդ անգամ էին կանչ գրանցել։ Երկրորդ կանչով բնակարան մեկնած շտապօգնության խումբը հայտնվել էր պատանդում, քանի որ եղբայրները կարծում էին, թե առաջին կանչով մեկնած բժիշկները որևէ բան սխալ են կատարել, ինչի արդյունքում էլ իրենց մոր ինքնազգացողությունը վատթարացել էր երկրորդ անգամ։ Պարզվել է, որ նշված օրը եղբայրները շտապօգնություն են կանչել, քանի որ իրենց մոր ինքնազգացողությունն է վատացել։ Այնուհետև, երբ շտապօգնության աշխատակիցները մեկնել են նշված հասցե, վերջիններս փակելով դուռը, խոհանոցից վերցրել են դանակ և դանակով սպառնացել են, որը զուգորդված է եղել նաև հայհոյանքներով, սպառնացել են շտապօգնության խմբին, որ կսպանեն, կմորթեն, դանակով կհարվածեն, եթե իրենց մորը ինչ-որ բան պատահի, և ասել են, որ մինչ իրենց մոր վիճակը բարելավել է, թույլ չեն տալու որևէ մեկը տանից դուրս գա։ Հետագայում արդեն պարզվել է, որ Ղևոնդյան եղբայրները այդ արարքները կատարելիս գտնվել են ալկոհոլի ազդեցության տակ։ Կանչով մեկնած բժիշկներից մեկը, հասկանալով, որ և իրենք և վարորդը գտնվում են անելանելի իրավիճակում, շատ արագ կողմնորոշվում է և պարտադրում վարորդին ազատ թողնել, որպեսի վերջինս ավտոմեքենայից սրտի համար նախատեսված սարք բերի։ Դա էլ հենց օգնում է շտապօգնության աշխատակիցներին ահազանգել և ոստիկանությանը հայտնել տեղի ունեցող իրադարձությունների մասին։ Ներկայացված միջնորդության հիման վրա քրեական վարույթի նկատմամբ հսկողություն իրականացնող դատախազը որոշում է կայացրել Ղևոնդյան եղբայրների նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին Հ քրեական օրենսգրքի 194-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով, այն է հոգեկան ներգործությունը անձի նկատմամբ, կապված այդ անձի մասնագիտական գործունեության կատարման հետ, և Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 192-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին և 5-րդ կետերով, այն է ազատությունից ապօրինի զրկելը, այն անձի նկատմամբ կապված այդ անձի մասնագիտական գործունեության կատարման հետ և մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ։ Նշված հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին որոշումը ներկայացվել է վերջիններիս և միջնորդությունը ներկայացվել Երևան քաղաքի Առաջինացյանի ընդհանուր իրավարարության քրեական դատարան, եղբայրների մեղադրյալների նկատմամբ կալանքը որպես խափան միջոց կիրառելու մասին, որը բավարարվել է։ Հաշվի առնելով, որ սա նմանատիպ հերթական դեպքն էր, Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն քաղաքացիներին կրկին հորդորում է ձեռնպահ մնալ իրենց մասնագիտական աշխատանքը կատարող բուժաշխատողների գործունեությանը հանցավոր կերպով միջամտելու փորձերից։ Հանցավոր ոտնձգության ցանկացած դեպք արժանանալու է համաչափ իրավական գնահատականի։